Սիրելիներ, ողջունում եմ բոլորիդ, դուք Միլայի խոհանոցում եք, այսօր առաջարկում եմ ինձ հետ միասին պատրաստել մաշկը սնուցող, ձգող և սպիտակեցնող մի շատ հոյակապ դիմակ։ Դիմակը շատ հեշտ է պատրաստվում, ես հարկավոր է որևէ եթերայուղ, ինձ մոտ կոկոսի չզտված յուղ է, կարող եք վերցնել թեյի ծառի յուղ, սովորական ձիթապտղի յուղ, խաղողի կորիզի յուղ, մի խոսքով որևէ եթերայուղ, որը կա ձեռքի տակ, խնձոր է հարկավոր, մեղր և աման, որի մեջ կպատրաստեք դիմակը, ինչպես նաև մանր քերիչ է հարկավոր, հիմա խնձորը կքերեմ ամանի մեջ, հարկավոր է մեզ 1 ճաշի կթալի չափ խնձորի քերուկ, ոչ ավել։ Խնձորը քերեցի, նկատեք, որ կեղևները չեմ հեռացրել, այստեղ նաև թափեցի մի փոքր, հիմա 1 ճաշի կթալ կվերցնեմ, նկատեք, գույնը իսկույն փոխում է, որովհետև սա շատ լավ խնձոր է, օրգանիկ խնձոր է, թեպետ յուրաքանչյուր խնձորով էլ կստացվի, ուղղակի սրանք, որ պարարտանյութ բան տրված չեն, իսկույն իրենց բնական արտահայտություն ցույց են տալիս, ահա տեսեք գունափոխվեց, սա երկաթի առատ առկայության մասին է վկայում, ավելացնում եմ 1 թեյի գթալ մոտ 10 գրամ մեղր, ահա այսպես, նկատեք ինչ հոյակապ մեղր է, երբ մեղրի ծորը չի ընդհատվում, նշանակում է այն շատ մաքուր մեղր է, ահա այսպես, ինչպես նաև ավելացնում եմ, ահա այս կոկոսի չզտված յուղից 3-ից 4 կաթիլ, ահա այսպես, լավ խառնում ենք դիմակը, և լավ խառնում, որպեսզի բոլոր բաղադրիչները իրար միանան, իհարկե համասեր զանգված չի ստացվի, բայց բաղադրիչները գոնե պիտի խառնվեն, դիմակը թողնում ենք 3 րոպեի չափ, որ հանգստանա, 2-3 րոպե անց դիմակը քսում ենք մաքուր մաշկի վրա, թողնում 15 րոպե, 15-ից 20 րոպե, այնուհետև լվանում գոլ ջրով, բարեկամներ, արդյունքը անմիջապես նկատելի է լինում, իսկ եթե շաբաթը 3 անգամ օգտագործեք նույն դիմակը, իդեպ այն կարելի է պահել սառնարանում փակ կափարիչով, 3 անգամ շաբաթական օգտագործելով այս դիմակը դուք կնկատեք, թե ինչպես են հարթվել մանր կնճիռները, մաշկի գույնը ինչպես է բացվել և որքան փափուկ ու խոնավ է այն, պատրաստեք և ինքներդ համոզվեք, ահա այս իմ փորձով ուզեցի ձեզ հետ կիսվել, սիրով ձեր Միլա։